Ադրբեջանը այլևս գոյություն չի ունենա, իսկ ինչ կլինի Ալիևի հետ, ասեմ։ Եվգենի Սատանովսկու դիպուկ պատասխանը Ադրբեջանին։ Երևան-Post.com-ը գրում է. Մերձավոր արևելքի հարցերով Ռուսաստանում առաջատար փորձագետ Եվգենի Սատանովսկին հերթական անգամ անդրադառնալով Արցախ-ադրբեջանական հակամարտության ասել է հետևյալը. Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի խաղը մեծ արյունահեղությամբ է վերջանալու։ Այո, նա կպաշտպանի Ադրբեջանի շահերի և միշտ կկռվի մինչև վերջին ադրբեջանցին, որից հետո Ադրբեջանն էլ գոյություն չի ունենա։ Իսկ Ալիևի հետ ինչ կլինի, ասեմ, Ալիևն Էրդողանին այնպես կուլ կտա, որ պատմության մեջ նույնիսկ հետք չի մնա, որ Ալիև անունով անձ երբևէ գոյություն է ունեցել։ Մենք հիշում ենք, չէ, Ասադի հետ Թուրքիայի նախագահ Էրդողանի ընկերությունը, հիշում ենք, չէ, որ այդ ընկերությունը Էրդողանը ինչպես վերջ տվեց։ Էրդողանն ուզում էր կուլ տալ Սիրիան, մենք չլինեինք հիմա Սիրիան թուրքականներ, իսկ Ասադը ոչնչացված։ Այդպիսին է Թուրքիայի նախագահ Էրդողանը, պարոնեք, այդպիսին է հենց Թուրքիան։